Երկիջ Արթուր Հակոբյանը, նույնին Քմիստր X-ն ու հաղորդավարուհի Սվետլանա Բոստոյանը ամուսնացել են 2015 թվականին։ Արթուրը Սվետլանային ամուսնության առաջարկություններ արել Վալենտինի օրվա կապակցությամբ, որի տեսագրությունը համացանցում լայն տարածում էր գտել։ Սակայն նրանց ամուսնությունը երկար կյանք չունեցավ 2019 թվականին, Սվետլանան ու Արթուրը հաստատեցին իրենց ամուսնալուծության մասին համացանցում շրջանառվող լուրերը։ Սակայն զույգը մանրամասներ չէր հայտնել, թե որն է եղել իրենց բաժանման պատճառը։ Սվետլանան անկեղծացել է մի առիթը, որ իրենց բաժանումը չանջատառնա դստեր վրա։ Երկուսս էլ հասուն մարդիկ ենք ու լավ ենք հասկանում, որ չպետք է երեխային խառնել մեծերի խնդիրներին։ Ամեն բան անում ենք, որ Իզաբելը մեզ հաշտ տեսնի ու ոչինչ չխանգարի նրան մանկական անհոգ երջանկությանը։ Հայր ու դուստր գրեթե ամեն օր հանդիպում են, միասին զբոսնում, խաղում։ Նրանց հարաբերությունների մեջ ոչ մի բան չի փոխվել ու հուսով եմ երբեք էլ չի փոխվի։ Մի առիթով ասել էր Սվետլանան։ Դրան հաջորդեց Միստր X-ի հարցազրույցը, որտեղ նա պնդում էր, որ նախկին կինը խոչընդոտում է իր ու երեխայի շփմանը։ Նա ինձ ամեն օր զարմացնում է իր պահվածքով, իր քարշ սրտությամբ, ցավալի է, որ չես կարողանում փրկել այն, ինչ թանկ է քեզ համար։ Իր հարցազրույցներից մեկում ասել է երկիչը. Վերջինս խոսքով բաժանումն իր համար մեծ ցավ է եղել։ Նրա պնդմամբ իրենց միջև այնպիսի հարաբերություններ էին, որ իրենք այլևս ոչինչ չէր կարողանել կնոջն իր մոտ պահելու համար։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։